Ինչ է բացահայտում Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի աստղային քարտեզը։ Ինչ հնարավորություն է բաց թողնվել մայիսին։ Ինչ ավարտ է կանխորոշված սրբազան շարժման համար։ Ովքեր են սադրիչները։ Ինչ է պատրաստել հունիսի 6-ին օրալուսինը կենդանակերպի նշանների համար։ Ինչ մուտանտներ են կուտակվում Իրանի գլխին, որոնք կպայթեն օգոստոս ամսին։ Այս եւ մինչ օրս չբացահայտված գաղտնիքի մասին բացառիկ աստղային կանխատեսումները իրականացրել հայտնի աստղաբան Գանե Սարգսյանը։ Նախ բարևում եմ, ողջունում եմ հետևորդներին, իմ սիրելի։ Այո, ցավալիորեն իմ կանխատեսումները կատարվում են եւ առհասարակ ոչ դժվարություն չի ներկայացնում, մանավանդ ինձ համար, եթե արդեն 15 տարվա աշխատանքային գործունեությունն եմ աստղաբանության ոլորտում։ Այո, Իրանի հետ կապված հենց ձեր հաղորդումներում հոկտեմբեր ամսից կանխատեսումները կատարել ենք, բարդ մոլորակային դիրքեր կային այնտեղ։ Այո, նշել էի, որ ամենայն հավանականությամբ հնարավոր է գազի արտահոսք, լաբորատորիայի պայթյուններ, եւ բառացիորեն ասել էի, որ ապրիլի կեսերին նրան Իրանին ներկքաշեն պատերազմի ռազմական գործողությունների մեջ, եւ հստակ նշել էի, որ Ադրբեջանի կողմից կլինի, բայց անձամբ ադրբեջանական այդ ռազմաքաղաքական էլիտան չի մասնակցի։ Այդպես էլ տեղի ունեցավ եւ օրերը նշել ապրիլի 12-13, հստակ օրերը համընկնում են, դա կախված էր երկու բարդ մոլորակներ՝ Մարս եւ Սատուրնի հետ, որոնք ձկների կենթանակերպում էին, եւ նրանց հետ նաեւ Լուսինն էր բարդ փոխհարաբերություններ կազմում, ինչու՞ն է հարցը, որ Իրանի քարտեզում Լուսինը երկօրյակի կենթանակերպում է, եւ նրանց համար այդ պետության համար կենսական նշանակություն ունի միջանցքը, մեր Զանգեզուրի մեղրի միջանցքը, եւ այդ ամենի հիմքում իրականում հենց մեղրի միջանցքը ձեռբերելու, ձեռգցելու այդ process-ն է։ Եվ վերջին պահին կան այս YouTube-յան հարթակում ամեն ինչ, գիտեք, հիմա բաց է ինֆորմացիան, նշեցին, որ ուղակի Ալիևի հետ հանդիպման ժամանակ նրանք պայմանավորվածության համագործակցության եւ փոխզիջումների չեն եկել իրանական կողմը, եւ տեղի ունեցել այնինչ տեղի ունեցել։ Նաեւ այստեղ նաև Իսրայելի համարային նշել, որ օթային տագնապ կարող է լինել, որովհետև արև ուրան, այդ ուրանը օթային հակաօթային անսպասելի իրավիճակների մոլորակն է, օթային հակաօթային պաշտպանություն, քանի որ Յուպիտերն էր այնտեղ, նրանք 99% ուղղակի կարողացել են այդ պատնեշը պահել, որպեսզի այդ ածները նրանցից ածակված այդ ռումբերը եւ մնացածը, 99% ուղղակի ժողովրդը հենց Նաթանյահում բարեկամ կար, այնտեղ նշեց, որ ոչինչ չի հասել։ Եվ նրանց ղեկավարի քարտեզն էլ էր լարված, այնտեղ ամենայն հավանականությամբ կարող է լինել իշխանափոխություն, եւ վերջերս լսեցի, մոտ 2-3 օր առաջ էր, որ ԱՄՆ-ի պրեզիդենտը խիստ նախազգուշացում է ներկայացրել նրանց վարչապետին, որ հենց Նաթանյահու, հա, երկուսն էլ նույն անունն են կարծես, որ պետք է բավարարվի եղածով եւ ըստ երթին կարող է գազայի հատվածում փոշակի փողզիջումների գնան։ Այդ երկու կանխատեսումները կախված էին մոլորակների դիրքերով, մեկը արև Յուպիտեր ուրան, դա միլիոնատերների եւ նաեւ անակնկալների մոլորակն է, կոնֆիգուրացիան, որը դուք ինքներդ եք դացել ձեր վրա, մանավանդ այն մեծ հնարավորություններ տվեց ցուլ խեցգետին, կույս, կարիճը մի քիչ-քիչ, նաեւ այդ ցեղ ջուր եւ ձկներ այդ կենթանակերպերի ազդեցության տակ ծնվածները, մեկ ամսվա մեջ պարգևատրումներ, խոշոր շահումներ, այդպիսի իրավիճակներ, իրադարձություններ։ Տիկին Սարգսյան, դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք նաև, որ մայիսի 27-ից 28-ը տեղի են ունենալու բախումներ, քաղաքացիական բախումներ, եւ ըստ էության մենք կրկին ականատես եղանք այդ կանխատեսումներին, շարժումը, որը առաջնորդում է Բագրատ Սրբազանը, այդ շարժման ընթացքում պարբերաբար տեղի են ունենում ոստիկան, քաղաքացի բախումներ, ակցիա իրականացնողների միջև բախումներ, իրականում այդ բախումների, որտեղից են գալիս այդ բախումների աղբյուրը, իրականում դա հնարավոր է վերածվի քաղաքացիական պատերազմի, թե սա արհեստական կերպով ստեղծված բախումներ են։
Ի սկզբանե, երբ արդեն շարժումը ձևավորվում էր, դեռ իրանցի այդ հատվածում, ես այսպիսի մի հաղորդում պատրաստեցի իմ YouTube-յան էջում, եւ մոտ մեկ ամիս առաջ էր, այո, հենց այդ ժամանակ է շարժումը ձևավորվում է, ես նշեցի, որ ես եղբայրասպան հայտարարություններով հանդես չեմ գալու, ես սատարելու եմ այն ուժին, այն ղեկավարին, այն անձին, որը իրոք կշահի հանցյան մեծամասնության այդ վստահությունը, մեծամասնության, եւ նաեւ այն մտավորականությունը, հա, միայն այդ ժողովուրդը չի, որը դուրս է գալիս, դա կարող է լինել մտավորականություն, դա կարող է լինել իշխող, նաև ռազմաքաղաքական ղեկավարություն, եթե ժողովուրդը որոշեց կանգնել ինչ-որ մեկի կողքին, ես ինքս էլ կանգնեմ ժողովրդի հետ. Եվ այսպիսի մի բան վերջերս հեռուստաընկերություններից մեկում հաղորդում հրապարակվեց իմ ներկայությամբ. Այնտեղ ես նշեցի, որ Բագրատ Սրբազանը ջանց որոշները ինձ պարսավմենթե ինչպես է, ինչու եք այդ անունով նշում նրան, կարող ենք ասել Բագրատ Արքեպիսկոպոս, ահա, Գալստանյան, հանրային տիրույթում ավելի այսպես ճանաչելի այդ անունով, և նրա քարտեզը իրականում, սիրելի Իլոնա, մեծ պոտենցիալ հնարավորություններ ուներ, և համացանցում ես մի հաղորդում դիտեցի, որ նա 88 թվականի այդ շարժմանը մասնակցել է, դա ազատագրական ինչ-որ պայքարին, և քարտեզը դիտարկելով ես տեսնում եմ, որ Մարսը և բարձրացող հանգույցը ջրհոսում են, այո, նա ունի հեղափոխական հայացքներ, նա կարող է այդ ամենը կազմակերպել, և այս պահին արդեն իսկ մայիսի 25-ից Յուպիտերը մտել է երկվորակի կենդանակերպ, ինչ է տալիս Յուպիտեր մեծ հնարավորություններ, նրա Մարս և բարձրացող հանգույցը ջրհոսում, նա այն ժամանակ հենց քաղաքականությամբ զբաղվել է, բայց ինչ որ թրուցիկներ բաժանելից մտել է դա Էջմիածին կաթողիկոսարան, թե այդ Բաքին հարակից վայրում, այնտեղ տեսել է ջեմարանը և որոշել է ընդունվել և փոխվել, այդտեղ նորից եմ ասում կապը կտրվել է հոգևորի և աշխարհի այդ կյանքի միջև, թողիչ չզրպարտեն ոչ մի հետևորդ, ես միշտ նշում եմ, որ ես չեզոք եմ իմ քաղաքական հայացքերում, բայց ես չեմ կարող նկարագրել տիեզերական այն իրավիճակները, կոնֆիգուրացիաները, որոնք հենց տվյալ պահի իրավիճակներին այսպես ցույց տալիս, և նրա մոտ 36 տարի, դեռ 36 տարի առաջ է եղել, 36 տարին սիրելի Իլոնա, դա Յուպիտերի 3 ցիկլն է, և նա ծնվել է մոտավոր 29 աստիճան ցուլի վերջում, այսինքն մեկ օրից արդեն երկորյակ կլիներ, և հենց այդ ժամանակահատվածում Յուպիտեր, Ուրան, Սպիտակ լուսին, Վեներա իր արևի վրա էին, դա ցույց է տալիս, որ մարդը հնարավորություն ունի նախ Յուպիտերը հոգևոր առաջնորդ, թարգմանում եմ բառացիորեն, Ուրան հեղափոխություն, այս պահին հնարավորությունները տրվել են նրան, թե որքանով նա կարող է իրագործել, կախված է նաև քարտեզի մյուս նախադրյալը, այսինքն ունի պոտենցիալը, այո, պոտենցիալ ունի, բայց արդեն այդ պոտենցիալը նվազում է, դա հունիսի 10-ից հետո Մարսը արդեն իսկ խոյ կենդանակերպից կանցնի ցուլի կենդանակերպ, և կամաց-կամաց այդ շարքերը ուղակի կնոսրանը հեղափոխական, և ինչներ հետաքրքիր, և մի տեղ նշել է, ուղակի այնպես է լինում, այսպես հաճելի օրեն խոսակցյան մեջ ենք մտնում հաղորդավարների հետ, ես որորին շատ սիրում եմ, փոխադարձաբար նաև ձեզ, բոլորը կարծես չգիտեմ ինչ ճակատագրով է, հա, շնորհակալ եմ, և պահիտակ խոսակցին սկիսատ է մնում, այնտեղ նշում եմ, որ ոստիկանները հարվածում են մարդկանց, այո, նաև վատ եմ զգում նրա համար, որ կան այդ շարքելում այնպիսիներ, որոնք կարող են հրահրել այդ բախումները, և որպես հոգեբան նշեմ, որ մենք ունենք մեր անձնական տարածքը 45 սանտիմետր, և երբ որ մարդիկ այդ խտանում են այդ ցույցերի ժամանակ, նրանք, երբ որ այդ անձնական տարածքը նեղանում է, նրանք ավելի կոնֆլիկտային են դառնում, և նրանք կառավարելի են դառնում պրովոկատորների
նրանք ովքեր սարկում են, չէ՞, այդ իրադարձները։ Այդ պրովոկատորները կարող են երկու կողմից էլ լինել, ում որ ձեռնտու լինի այդ պահին հրահրել։ Այո, հրահրելը։ Եվ ուղղակի սիրելի հետևորդներ, միշտ ասում եմ, նշում եմ, ես չեմ վախենում, միայն շատ մեծ լսարանն եմ, բայց իրականում քաղաքական հայացքները շատ ավելի չեզոք են։ Ես իմ աստղաբանական կանխատեսումներն եմ անում եւ ինձ խորհրդատվություն դիմում են բոլոր քաղաքական թևերից։ Այս պահին իմ ուղղակի իմ երկրի ինչն է, խաղաղ, ես ուզում եմ, որ մենք դուրս գանք դուրս այս գեղեցիկ արևը, որ այս պահին շողում է դրսում, նաև մթնոլորտը խաղաղ լինի։ Ես ուզում եմ, որ ապրենք բարեկեցիկ կյանքով, եւ ամեն անգամ, երբ հետ պատերազմյան այդ շրջանները նայում ենք, մեկ-երկու ամիս դադար ենք ունենում, ես տեսնում եմ օր-օր, վարկյան-վարկյան մեր երկիրը ծաղկում է։ Ես դա եմ ուզում ասել հետևորդներ։ Եվ երբեմն տարբեր քաղաքական ուժերը էին հարում, երբ ասեցի, որ չեմ սատարելու ոչ ոքի, ինչու չեմ սատարելու, ուղղակի եղբայրասպան հայտարարություններ հանդես չեմ գալու, չեմ ասելու, դուրս եկեք, կռվեք, սպանեք, եթե ժողովուրդը որոշի, ես ժամանակին 2018 թվականին որոշեց, դուրս եկավ, 2021 թվականին չորոշեց, չգնա ընտրությունների, դա մարդաբանական էակ է, եւ մանավանդ մեր ազգը, մեր ժողովուրդը, հայ ազգը, որպես կենսաբան, չգիտեմ, հատուկ մասնակետ չեմ նշում, որովհետեւ չունեմ համապատասխան կրթությունը, բայց այնքան բան իմաց, այնքան խելացի, եւ որ պետք եղավ նա դառնալու է մեկ բրունցք, եւ նրա այդ բրունցքից ոչ մեկ չի կարող փախչել, սկսած նախկին, ներկա, ընդդիմադիր կամ չգիտեմ, ուղղակի ժամանակը պետք է հասունանա, ժամանակի հարց է։ Տիկին Սարգսյան, հաշվի առնելով, որ ձեր աշխարհաքաղաքական կանխատեսումները ևս իրողություն են դառնում եւ դրա վառապացույցը Իրանում եւ Իսրայելում տեղի ունեցողն է, որի մասին դուք կանխատեսել եք դեռևս ամիսներ առաջ, կուզենայի նաեւ Իրանի հետ կապված, հաշվի առնելով, որ մեր բարեկամ երկիրն է, Իրանում Իբրահիմ Ռայիսի ողբերգական մահից հետո որոշակի ներքաղաքական կրկին զարգացումներ են տեղի ունենում, նախագահի ողբերգական մահից հետո 50 օր հետո սահման հանրության Իրանի տեղի են ունենալու արտահերտ ընտրություններ, եւ այսօր միջազգային մամուլում նշվում էր, որ արտահերտ ընտրություններին մասնակցելու է նաեւ հայ ազգի գեներալ, նա մասնակցության հայտ է ներկայացրել, կուզենայի մի փոքր առադառնանք, ինչ սպասենք Իրանից, եւ արդյոք նախագահի մահից հետո որոշակի Հայաստանի նկատմամբ որոշ փոփոխություններ կարող են տեղի ունենալ, ինչ սպասել առհասարակ Իրանում։ Սրիլի Լոնա, այսպես հաշվարդներ ուղակի պետք է անել ղեկավարի տվյալներով, եթե նրա տվյալներն ունեք, տրամադրեք մեծ սիրով, մյուս անգամ ես կներկայացնեմ, ուրեմն ինչ է կատարվում, այդ բալտմոլորակային դիրքավորումները Իրանի քարտեզում դեռ շարունակում են, այնտեղ իջնող հանգույցը ձկներում է, ձկները դա կրոնն է, հոգևոր առաջնորդը Սատուրնը, որը կրկին հոգևոր առաջնորդի ղեկավարի մոլորակն է, ուղղակի բարդ քառակուսի դիրքավորում, չգիտեմ որքան կհասկանա մեր հետևորդները, բայց ինձ հետևող անձիկ արդեն շատ թե քիչ այդ ինֆորմացիան, գիտելիքները ունեն, բարդ մոլորակային դիրքավորումները, այս կարծես տիեզերքում այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ նրանք այս պահին պետք է մնան առանց հոգևոր առաջնորդի, Լուսինը, այո, Լուսինը երկորակում մտամոլոր, առանց բառացիորեն, առանց հոգևոր առաջնորդի, առանց առաջնորդի, առանց հոգևոր սնդի, եւ նմանատիպ մի դիրքավորում ես տեսնում եմ օգոստոսին կրկին օրեր կան, այնտեղ մարսը արդեն իսկ ձկների կենթանակերպից կանցնի երկորակ, կրկին ներքին ներքաղաքական խշդություններ կլինեն։ Դուք հիշում եք, որ ես նշել էի, որ այնտեղ հենց ձեզ մոտ ձեր հարթակում էլ, որ Իրանում ատրպատական այդ նահանգն է, այնտեղ ադրբեջանցիներն են, եւ վերջին տվյալները մոտ 20 միլիոն ադրբեջանցի է ապրում, եւ ռադիոյի հաճախականությունը այնպես են դրել, որ հենց այդտեղ ադրբեջանական, պրո-ադրբեջանական քարոզչությունն է
գնում եւ հակա իրանական։ Փաստորեն Լուսինը երկօրյակում ժողովուրդը երկու մասի է բաժանված։ Լուսինը երկօրյակում ժողովուրդը նրանց կեցությունն է, նրանց ապրելու միջոց երկօրյակ ճանապարհն է, իրականում դա մեր Սյունիքի միջանցքն է։ Բարդ մոլորակային դիրքեր դեռ կան, դեռ օգոստոսին մենք կնկատենք, օրեր չեմ կարող եմ հիմա որ բացեմ հեռախոսը, կարող եմ նույնիսկ օրեր նշել, եթե Չէ, ընդհանուր առմամբ օգոստոսին սպասենք լարվածություն որոշակի։ Օգոստոսին լարվածություն կա։ Իսկ նաև կխնդրեի հնարավորության դեպքում Տիկին Սարգսյանը առադառնանք Իբրահիմ Ռայիսի ողբերգական ավիավթարին, հաշվի առնելով, որ դեռևս պաշտոնական վարկածները դեռևս հետաքննություն է իրականացում, թե իրականում ինչ է կատարվել, դուք ինչ կարող եք ասել, ինչ են հուշում այսպես ասած աստղերը այս առումով։ Աստղերը երբեք չեն խաբում, սիրելի Էլոնա, հուշում են, բայց չեն պարտադրում, բայց այսպիսի մի կարևոր տենդենց եմ նկատում, երբ որ մարդ սատուրն նրանք միանում են կամ բարդ դիրքավորումներ են ստեղծում, պատկերացնում եք ինչ է, որ բարդ բնավորություն ունեցող մի ծերուկ եւ մի կռվարար մեկը, զինվորական, իրար հետ բարդ փոխհարաբերություններ ունենան, կամ հանդիպեն մի տեղում, վաղեմի ճշնամիները ինչ կանեն։ Ես դա է տեսել Իրանի քարտեզում։ Օգոստոսին նմանատիպ իրավիճակ է լինելու, որ նրանք չեն հանդիպելու, բայց կարծես ճանապարհները խաչվելու են, նույն իրավիճակն է։ Եվ տվյալ դեպքում հենց Ռայիսի քարտեզը պետք չէ դիտարկել, հենց իրենց այդ երկրի, հա, Իրանի Հանրապետություն, այդպես է քարտեզը, որ դիտարկում ենք, արևի վրա Մարսն էր ու բարձացող հանգույցը, Մարսը դա պայթյուն, բարձացող հանգույցը խոյուն։ Ինչի մասին, որ դուք նշել էիք։ Այո, դա ուղակի պայթյուն էր եւ հստակ նշել էի հրդեհներ, լաբորատորիայի պայթյուններ, ես քանի որ չեմ հասկանում, որքան հասկացա իսրայելական կողմը հենց Ադրբեջանից հարվածել են նրանց ԱԾՍ-ների այդ կարգավորման այնտեղ բազայի։ Այո, բազայի վրա նույն բանն է համարյան, ԱԾՍ-ները այնտեղ միայն ասենք էլեկտրոնիկան չի կամ ինչ որ կամ որ շատ։ Այսինքն կարող ենք ասել, որ Իբրահիմ Ռայիսի ողբերգական մահը ամենևին էլ պատահականություն չէր։ Նա նախորոք որոշված էր, եւ ձեզ ասեմ, որ վերջերս, քանի որ մեծ այսպես Լսեանի հետ մեկտեղ նաև շփման շրջանակներս է մեծ, ինձ հաճախորդներից ուղարկել են, որ տեսեք, որ իրականում Ադրբեջանի բնակության մոտ 40%-ը դրանք հրեաներ են, հրեական Խազար ցեղախմբի այդ հետնորդներն են, բայց քանի որ Խազարն էլ դա եղել է Նոյի ծորներից, բայց քանի որ նրանք ընդունել են մահմեդականությունը, պաշտոնապես չեն կարող հայտարարել, բայց իրենց մեջ տարբերություն կա, եթե դուք ադրբեջանցիներին նայում եք, կան այդ ասիական, չէ, աչքերը, այսպես ավելի փոքր ասիական այդ աչքերով, եւ կան այլ դիմագծերով, հենց հրեական այդ դիմագծերով այնտեղ կա, եւ իրենց կառավարության 60%-ը հրեական այդ ռազմաքաղաքական եւ քաղաքական այդ ղեկավարներն են, և հեռահար և ներսում։ Տիկին Սարգսյան, և ամփոփելով մեր զրույցը, մեր հետևորդները, ձեր ունկնդիրները, կարծում եմ մեզ չեն ների, եթե չհարադառնանք, թե ինչ է սպասվում ընդհանուր առմամբ ամռանը, մասնավորապես հունիս ամսին, քանի որ ամռան ընթացքում դեռևս մենք առիթներ կունենանք հանդիպելու եւ նոր կանխատեսումներով մեր լսարանին հայտ գալու, ինչ սպասենք հունիսին, ինչ ամիս է սպասվում մեզ։ Հունիսը մանավանդ մինչև ամսի 16, մինչև ամսի 20-ը մոլորակները կուտակվում են երկօրյակում, Արեգակը արդեն իսկ այնտեղ է, Վեներան մայիսի 25-ից այնտեղ է, Մերկուրին արդեն անցել է երկօրյակի կենդանակերպ, մինչ հունիսի 16-ը այնտեղ է լինելու, Վեներան ստեր, Մերկուրի միտքը, մտածողությունը, արևն էլ գործողություններ, եւ այս մոլորակների, մանավանդ անձնական մոլորակների համախմբում մենք սկսելու ենք նշում աստղաբանության տերմինաբանությամբ, նրանք շատ արագ կողմնորոշվելու, արագ գործելու, մտածելու, այդ
պրոյեկտներ, մանավանդ հիմա Յուպիտերն էլ երկորյակ մտել, բոլոր այդ մոլորակները այնտեղ մեծ բարեգործ, փոքր բարեգործ, մեծ հնարավորություններ են տալիս, տվյալ դեպքում այս տարի իսկ օդի և կրակի ազդեցության տակծվածներին, մանավանդ երկորյակներին, երկորյակ ջրհոս, ջրհոսում պլուտոնն է, կշերտներին, խոյ, առյուծ և աղեղնավոր կրակի տարիքներից, բայց այդ 12 կենդանակերպերը, որքան դուք հիշում եք քարտեզները, ես ցույց եմ տվել, այդ 12 կենդանակերպերը մեր կյանքի որոշակի ոլորտներ են, այդ ոլորտներում մենք ունենք հնարավորություն, ինչևէ երկորյակը դա ինֆորմացիոն դաշտն է, տեղեկատվությունն է, ուսուցումն է, տրեյնինգներն են, դասընթացներն են, նոր ծրագրեր, նոր պրոյեկտներ, հունիսի 6-ի նոր ալուսինը հենց բարենպաստ է դրա համար, այն ինչ դուք անեք, սիրելի հայրենակիցներ, դա ձեզ կբերի 4, 8, 12 տարվա մեծ ծրագրեր, մեծ հաջողություններ, երկորյակի խնդիրը միայն նրանում է, որ նա օդի տարեք է փոփոխական օդ, եթե որոշեցիք անել, դուք պետք է այդ ձեր գործողություններում լինեք ավելի և վստահ, և հետևողական, որպեսզի կարողանաք հաջողությունների հասնել եւ քանի որ կամքի նաեւ կոնֆլիկտային մոլորակը հունիսի 10-ից մտնում է ցուլի կենթանակեր, այսինքն մենք հնարավորություն ունենք, որ մեր կամային որակները, մեր կամքը, մեր իղձերը դրսևորենք եւ այն ինքս սկսենք ավարտի հասցնենք։ Դե ձեզ տեսնեմ սիրելի հետևորդներ, Յուպիտերների երկորյակների համար հրաշալի ժամկետներ են, քանի որ իրենց առաջին տանն է, երեխաներ, նոր հնարավորություններ, պլաստիկ վիրահատություններ, այս պարանոցի հատվածում, հա, երկորյակ այս մասերն է, ձեռքերն են, համենայն դեպս նրանց առաջի տանն է, անուն ազգանունը կարող են փոխել, ամեն ինչ, ինչը նոր է, ինչը կտա նրանց երջանկություն, բայց ավելորդ լավատեսություն դա վտանգավոր է, որտեղ հունիսի 6-ին նոր ալուսինը բարդ փոխհարաբերություններ ունի Սատուրնի հետ, Սատուրնը ձկներում ասում է, որ պետք է ժամանակին անես այն ինչ անում ես, պետք է ճշգրիտ հաշվարկներ անես կամ հետևողական լինես, եթե ոչ այսպես արևի տակ պայծառ այդ եղանակին, նաև այսպես ինչ-որ սեղանի շուրջ ուղակի զրուցելով չէ, պետք է ճիշտ կողնորոշվեք և եթե որոշել եք, գործեք։ Մինչև ամսի 20-ը մենք ժամանակ ունենք շատ արագ այն հնարավորությունները, որը տիեզերքը ընձեռում է, կարող եք օգտագործել։ Իմ ջայլոց, քանի որ պլուտոնն էլ ջրհոսում է, դա համացանցն է, սիրելի Լոնա, համացանցն է, YouTube-յան հարթակներ են, նրանք, ովքեր բլոգերներն են, ուսուցման նոր փուլեր, կարող եք հրատարակչություն գրքերը տպել, ինֆորմացիայի հետ աշխատելու ամենաբարենպաստ ժամկետն է, շատ արագ պետք է կողմնորոշվեք և իմացեք, եթե ինչ-որ գովազ դուք դրեցիք, այն մեծ լսարան և մեծ ճանաչում, հանրային ճանաչում կստանա։ Եվ պետք է նաև ուշադիր ունենաք, Յուպիտերը, քանի որ բարի է, ձեր բարի համբավի հետ չխաղան, մանավանդ ձկներ, երկորյակ, կույս և աղեղնավորներ, և նրանք, ովքեր գտնում են 15 տարեկան, այդ 29-30, 44-45 և 59-60 այդ տարիքային շրջափուլերում, նրանց մոտ խնդիրներ եմ տեսնում դեռևս, մի կողմից Յուպիտերը երկորյակներին հնարավորություն է տալիս, բայց մյուս կողմից Սատուրնը կանգնեցնում է, դա մոտավորապես ամսի 1-ից 10-ի ծնվածներն են հունիսի, կամ դա գալիս է սեպտեմբերի 1-ից 10, սիմվոլիկ մի քանի օր այս կողմ, այն կողմ, դա կարող են լինել դեկտեմբերի 1-ից 10 և նաև ձկները մարտի 1-ից 10, այդտեղ Սատուրնը կանգնեցնում է, մնացած դեպքերում մի կողմից կանգնեցնում է, մյուս կողմից հնարավորություն է տալիս, որ այսպես ինչ-որ նեղ շրջանակներում, բայց կարողանան լուծել խնդիրները։ Շատ շնորհակալ եմ Տիկին Սարգսյան, լուսավոր, դրական և որ ամենակարևորն է օբյեկտիվ զրույցի համար։ Նմանապես ուրախ կգնեմ հաջորդ հանդիպմանը։